Նախ հետերեսյալ վիճակիցներ, ես հաստատ հրաժարական կատարեմ։ Իսկ Յուրա Մովսյանին դու կարող ես դեր հարցերն ու հետ ինչին հավաքել։ Մարդիկը դուք եք։ Դուք եք կարելի, քան չեք կարելի, մարդիկը դուք եք։ Ես իր այդ պայմանավորվածությունների պետք անմիջապես դիմեմ, չի կարող։ Ես հարցերն ես։ Ի՞նչ տանը վիճակին արդյունքներ։ Հաշվեցիք տանը վիճակիցներ հրաժարական կտար։ Նու, գոնե կարողացել եք հաշվել, քանի խաղացող չունենք։ Եվ վերջին պայմանը մեր հարցակողը նորից նախաբաժանակի ժամանակ դրամասացել։ Եվ երրորդ րոպեին մնացել է 10 րոպե։ Բայց դուք դրա Ես ամբողջ մեղքը վերցնում եմ դրա։ Ես թիմը ուղղակի ես բարին, երբեք ես թիմը չեմ թողնի ես սանը վիճակին։ Բայց որ ասենք ֆեդերացիան պահանջի, ես անպայման հրաժարական կտամ, բայց ես ինքան տղամարդկություն ունեմ, որ մեղքը պայմանում է, արևանում ասենք ես վիճակի սկիմը համար։ Առաջ ուկենցեն դրգային բոլորի երկրի պարգումները, մինիսկ պուտբոլիսները, ինչպես եք պատրաստվում, դուք ուկեր չրշեցիք, որ հրաժարական չէ պատրաստվում կալ։ Ինչպես եք պատրաստվում այդ երկրում մոտիվացկան պուտբոլիսներին և ամբող Հայրը վնասված չունի, ուղղակի հետ կոպից սխալից հետո ինքը չկարողացա, որ ինքը դրամար գոսում է, ինքը ցանկացա, որ փոխային է, իսկ Ադեմյանին էլ ոչ։ Առաջին ալիք Հարություն Սատրյան, պարոն Սուրքյասյան, հետաքրքիր է, դեռ շատ վաղ է գնահատական տալ խաղին, բայց ամեն դեպքում, ինչ որ այսօր ունենք, դա արդյունք չէ, ուղղակի ողբերգություն է, իսկ Լեհաստանում ինչ անել, որ դրան չհասնի։ Պետք է արտերնացենք։ Ինչի՞ մասին։ Հարցը դեսան գոյացը հաստատ է մոտ։ Եվ այստեղ ասենք մտածելով, որ մենք կարող ենք որոշակի հարաբերություն ստանալ Արցախում, գործարկեցինք 4 հրաշքանում և սխալվեցինք։ Ես ասում եմ, ամբողջ մեղքը ես վերցնում, տղաների մեղքը ես վերցնում ինձ։ Այդ կան երրորդ րոպեին ստանում ենք կարմիր քարտ, ես ստանում եմ հենակետային խաղաց, որ կարմիր քարտ, իսկ ուս հենակետային դիզիտերան առասարակ հենակետային դիլիրում ամբողջ առաջում խաղակես ու 15 րոպեին բացում խողում դնդակ։ Ինչպիսին է մեծ թեման, երբ որ մենք մենք 10 հոգով և փորձում ենք հենակետ ու հենակետային մենք մինչև ասրեցին փոխել արդեն դուր տվեք ես հարցիս միջև ինչպիսին է մեծ թեման, երբ մենք փորձում ենք հենակետային իսկ մյուս հենակետային չի համապատասխանում իր խաղով, հենակետային դիքին խաղալու խաղաղություն և առաջ և առաջ։ Ու այդ հասարակ գործված է մեր առաջին գիծը պաշտպանությունից, եզրը ընդհանրապես չէին օգնում պաշտպանությանը, դա միանշանակ մամերը գնդակ է փորձում առաջին գծում և չէ զանաղում։
Vom ասեք, մեր սխեման ինչպիսին է եւ երբ պետք է թիմը վերակառուցվի, երբ որ մենք 10 խաղացող ենք։ Երևանը արեցի, դեռ ինձ այդ բան չկա ասել։ Դոկտոր հարցի պատասխան։ Դե ասեցի ես հա։ Որս տեսան ամենդեպում լրագրողների եւ երկրպագուների հավատը որակել է ժամանակ հավաքականի մեջնա ու բոլորիս հետ դիտումը անելիքն է։ Կարծես 11 տեսնեն, 3 քաղի առաջ ասի փոսեք քաղից հետո, հիմա քաղից հետո դες հարցնում են անելիքները, դու գելի ասում ես տեսնենք, չիմանաք ինչ է կարել ու ինչա փոխվելու, թե ինչ է շարունակվելու։ Որ հստակ քայլ է կառուցածել, որոնք մշակեցիք ես ընդհանրապես։ Հստակ քայլ է ֆուտբոլիստների շուտ վնասվածքի ձեռնարկումն է, որպեսզի կարողանան մեր խաղերը մոդելացնել։ Բայց եթե դուք ասում եք փոսեք քաղից հետո, այսինքն ցանկացած ընթաց նախատեսված է, թե վնասված դեք արմի քարտը։ Բայց դուք մտածում եք, որ դերով գոբեի նման բան կդի։ Կամ մտածում եք խաղից առաջ ես կամ վնասվածներից հետո մեր։ Բայց ես չեմ մտածում այդ որ ասում եք փաստից հետո։ Ինչ անելիքներ եք պատրաստում անել, բարձր։ Հիմա էս դոմենից դոմայի հասի բանից։ Հարցը դուք ասեք։ Ահա նորից Հայաստանի խաղը դուք կարողում այլևս փոփոխությունը չէ կարողանալ, բայց հետագայի համար արդյոք կարմի հետ կապված պատրաստվում եք առանձնատական փոփոխություններ անել, թե այս ֆուտբոլիստը։ Իհարկե, ես արդեն կարճ ասեմ։ Մեր տղաները մինչև Մոնտենեգրոյի խաղը բոլորը կապակցում են։ Իսկ ես ուզում ապակցելու հետ եք ապակցելու փոփոխությունը, թե կան մի շարք ֆուտբոլիստներ, որոնց եթե կան դերերն ու դասեր։ Եթե կան ասեք։ Երկու տարիներ այսօր ասում են Եվրամոքսիսյանի անունը եւ շատ այլ։ Ես երբ եմ դասի պատասխանեցի։ Երբ Հանենես վիճակից հանելու մտեմ մարդատանոսով դինչ կսրացի արդյոք դեռ փոստերները վերցնում են։ Ինձ տեղեկությունը ասել, որ անգամ Ղարաբաղի դրոշակը ոստիկանը ասել է ճղել։ Այսինքն նման պարագայում ինչի մասին է խոսքը։ Եթե երկրպագուն գալիս է, նրա ասում են բաները հանի, դրոշակը Ղարաբաղի հանեք, այսինքն մենք մեր երկրում ինչ որ երկրպագուն ճուճոյ մարդ է։ Ոչ մեկ չի սիրում երկրպագուն։ Դրա գողները նույնի փոքր, այսինքն երկրպագուն ես դիջանում եմ ասել ես հասկանում։ Ես վիդեո ունեմ, կտամ կնում։ Ես շնորհակալ եմ։ Ես շնորհակալ եմ։